Դե իրենք այսպես հա, իրենց գծի մեջ երեկ Նիկոլ Փաշինյանը շրջիկ իր թափառախմբով գնացել է Գառնի, իհարկե քանի գնում իրենց զանգվածը նվազում է, իրենք այլևս չեն կարողանում մարդկանց տանել, սա նաև ցուցիչ է, բայց կար այնտեղ մի անձնավորություն, իհարկե տեսանյութը չենք միացնի, բայց ինչ էր ասում, վեհափառի գլուխը քարով բացելու մասին էր խոսում։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը ինչ ունեք ասել, համեցեք։ Շատ հակիրճ ասեմ, հաչող շունը կծան չի լինում։ Իսկ կծան շան ատամները ժամանակն է, որ թափվի։ Այսքանը։ Իրենք ամեն խոսքի հետևից գնում են, ընդդիմադիրներին բերման են ենթարկում, հայհոյանք լինի, չլինի, սուր խոսք լինի, մարդկանց բանտում են։ Էս սրա հետ կապված ինչ անելիք ունեն։ Գիտեք, մեզ մոտ, նու, հավաքական առումով որոշակի իրավիճակի ոչ համարժեք գնահատում կա։ Այն, ինչ հիմա կատարվում է, դա պիտի ընդունել օրինաչափ եւ բնական, որպես հետևանք այն գործողությունների, որով 2018 թվականին Փաշինյանին բերեցին իշխանության։ Այսինքն, ինչ արվում է եկեղեցու դեմ, վեհափառ հայրապետի դեմ, դա պիտի ընդունել ընդհանուր մեծ պրոցեսի որպես մի կարևորագույն էլեմենտ։ Ասել եմ, կրկնում եմ, 2018-ին Փաշինյան Նիկոլին բերել են իշխանության 4 կարևորագույն խնդիր լուծելու։ Խնդիր առաջին՝ Արցախի հանձնումը։ Ընդ որում, երբ որ ես սա ասում եմ, սա այդպես վերացական չեմ ասում, ես սա հիմնավորում եմ։ Ինչու՞։ Այլևս որևէ մեկի համար գաղտնիք չի, որ 2018-ին բերվելով իշխանության Արցախի հարցով Ադրբեջանի եւ միջազգային տարբեր կառույցների հետ Փաշինյանը բանակցությունների գործընթացը մտցրեց փակուղի։ Սա փաստ է, որը իրավունք եւ հնարավորություն տվեց Ալիևին սկսել պատերազմ։ Վերջինս հիմնավորում էր, որ Հայաստանի ղեկավարությունը բանակցությունները մտցրել է փակուղի, իսկ դրա վերջին մեխը Փաշինյանը խփեց 2019-ին, երբ Ստեփանակերտում թե ինքն էր խոսում, թե իր խմածն էր խոսում, ես չգիտեմ, որ ասեց Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այդ վերջը եղավ 2020-ի սեպտեմբերի 27-ը, 44-օրյան, որտեղ Ալիևը միջազգային հանրությանը եւ տարածաշրջանում շահեր ունեցող պետություններին հիմնավորում էր, որ չկա այլընտրանք ռազմական գործողություններից զատ, եւ ինքը խնդիր ունի գոնե նվազագույնը ազատագրել այն 7 շրջանները, մեր ազատագրված, որտեղ Ադրբեջանի տարածք էին համարվում։ Իհարկե, ձեռքի հետ էլ Ստեփանակերտը վերցնելը։ Եւ Ալիևը այդ ռազմական գործողությունները որակեց իր ժողովրդի համար, այդ թվում եւ միջազգային հանրության եւ քարոզչական առումով որպես հայրենական պատերազմ, այսինքն ազատագրական պատերազմ։ 44-օրյայում Ալիևը չհաղթեց, որտեւ երկրի քաղաքական ղեկավարության կողմից ռազմական ղեկավարության առջեւ դրված մարտական խնդիրը չկատարվեց, իսկ այդ խնդիրը Ստեփանակերտը վերցնելն էր։ Եւ այսպես ընդունում ենք, որ նոյեմբերի 10-ին ստեղծվեց ստատուս քվո, որտեղ կար Արցախ, որտեղ Արցախում ապրում էր հայությունը, որտեղ Արցախի ինքնապաշտպանական ուժեր կային եւ Հայաստանի հետ միջանցք կար։ Եւ այդ միջանցքում Ադրբեջանի որևէ պատկան կառույցի ներկայացուցիչ գործառույթ չէր իրականացնում։ Հիմա երկրորդ ռազմական գործողությանն էր Ալիևը պատրաստվում։ Իսկ ինչ հիմնավորմամբ։ Որովհետև մինչև 2023 թվականի սեպտեմբերի 19-ը, այսինքն մինչև երկրորդ անգամ ռազմական գործողություն սկսելը Արցախի նկատմամբ, Ալիևը ստացավ այդ հնարավորությունը 2022-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում, որովհետև այդ ընթացքում 4 եռակողմ հայտարարություն կար, եւ այդ 4 եռակողմ հայտարարության փաստաթղթի ներքո դրված էր նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ստորագրությունը։ Այսինքն այդ փաստաթղթերը պետք է դառնային առ ոչինչ։ գործողություն սկսելու հիմնավորման համար Ալիևի կողմից։ Իսկ ինչպես դարձան։ 22-ի հոկտեմբերի 6-ին Շարլ Միշելի եւ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ, ես չեմ բացառում նաև պարտադրանքով, Փաշինյանը համաձայնվեց ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս, որով Ալիևին իրավունք տվեց Արցախի նկատմամբ ռազմական գործողությունը որակել ոչ թե պատերազմ, այլ հակահաբեկչական գործողություն, որովհետև հիմնավորումը հետևյալն էր. ինչ գործունն է մի պետության տարածքում զինված խմբավորումներ, որոնք ահաբեկիչներ են։ Եւ այդ իրավունքը փաստացի Փաշինյանը տվեց Ալիևին Շարլ Միշելի եւ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ, պարտադրանքով, հորդորով, ոնց ուզում եք որակեք։ Եւ այսպես Արցախի հայաթափման 3 պատասխանատու կա։ Ես Ալիևին պատասխանատու չեմ դնում, այդ անձը իր պետության շահերի սպասարկման համար արել է գործողություն։ Ես իրան որպես թշնամի եմ դիտում։ Բայց պատասխանատուն առաջինը Փաշինյանն է, որը համաձայնվեց 22-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում ստորագրել այդ փաստաթուղթը։ Հաջորդը Շարլ Միշելը, մյուսը Էմանուել Մակրոնը։ Եւ այսպես Արցախը հանձնվեց։ Փաշինյանը անմիջական պատասխանատվություն է կրում Արցախի հանձնելու հետ կապված։ Հիմա եթե վերադառնանք մեր այսօրվա իրողություններին, ապա ըստ Փաշինյանի Արցախը անվերադարձ գնացել է, այդպես չի։ Այդ 4 փաստաթուղթը իրենք իրավական ուժ ունեցող փաստաթղթեր են, ի դեպ ասեմ, եւ նոյեմբերի 9-ը եւ դրանից հետո եւս 3 եռակողմ հայտարարություն, որտեղ հունվարի 11-ի փաստաթղթում Ռուսաստանի Դաշնությունը միակն է, որտեղ ինքը կողմ է համարվում։ Սա իրականությունը։ Բայց հիմա իրենք էս կեղծ խաղաղության շրջանակներում որ խոսում են, Արարատ Միրզոյանը ասում է՝ Ադրբեջանի հետ խաղաղության նախաստորագրված համաձայնագիրը պետք է ավարտվի ստորագրմամբ եւ հետո վավերացմամբ։ Իրենք ունեն իրենց պատկերացումները, մենք այդ պատկերացումը չենք կիսում։ Իմիջիայլոց նաև այսպիսի բան է ասում, այնտեղ Ղարաբաղյան Ադրբեջանի մասով, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Դե գիտեք, Ադրբեջանը պատրաստում է իր պահանջների կյանքի կոչելու համար նաև ուժային բաղադրիչը, այն որ Ադրբեջանի բանակը զինվում է, վերջերս Պակիստանից գնվեց 5-րդ սերնդի ռազմական կործանիչների մեծ խմբաքանակ մի մասը, այն որ Միացյալ Նահանգների ղեկավարությունը այս տարի օգոստոսի 8-ին վերացրեց 907 արգելող բանաձև, որով Միացյալ Նահանգները ռազմատեխնիկական համագործակցություն չէին կարող իրականացնել Ադրբեջանի հետ, այդ արգելքը հանվեց այն, որ Ադրբեջանի բանակը զինվում է, այն, որ զորավարժություններ է անցկացնում տարբեր պետությունների հետ, այն, որ զորակոչի անձանց թվաքանակը մեծացրել է, ինքնին սա ցուցիչ է, որ Ադրբեջանի բանակը պատրաստում է կամ ուժով իր պահանջների կյանքի կոչելուն, կամ ուժի սպառնալիքով։ Սա իրականությունը։ Հիմա որքան էլ որ Փաշինյանը ասի, ճառեր ասի, խոստումներ տա եւ այլն եւ այլն, դա իմ կարծիքով առ ոչինչ է։ Պահը գալու է, եթե աշխարհաքաղաքական նոր իրողություններ կա եւ Ադրբեջանի ղեկավարության համար հնարավորություն ընձեռնվի, ապա ինքը իր պահանջների կատարման համար կդիմի ուժի։ Այն ժամանակ Փաշինյանը կասի՝ դե թույլ էինք, պարտվեցինք։ Ես պատասխանատուն եմ թիվ 1, բայց հո թիվ 1 մեղավորը չեմ։ Այս անգամ էլ, ասենք, այս ամեն ինչը կարող է գցել երկու անձի գրպանը՝ պաշտպանության նախարար Պապիկյան Սուրոյի եւ գլխավոր շտաբի պետ Ասրյան Էդոյի։ Ասի իրենք են պատասխանատու։ Ես հո ռազմական օպերացիաներ ես հո ես չեմ պլանավորում։ Այնպես որ Ադրբեջանի նախագահը հետամուտ ա լինել իր պահանջների կատարման, ուղղակի ամեն ինչ արվում է այն պահին, որտեղ միջազգային այսպես կոչված հանրությունը, որը հիմա սկզբունքորեն գոյություն չունի, բայց տարածաշրջանում լրջագույն շահեր ունեցող պետությունների շահերին Ալիևի որոշումները կյանքի կոչելու պետք է չհակադրվեն, հակառակ դեպքում կոշտ հակազդեցություն կարող է ստանալ եւ Ռուսաստանի Դաշնությունից, եւ Իրանի Իսլամական Հանրապետությունից, եւ չեմ բացառում նույն Միացյալ Նահանգներից։ Այնպես որ Ալիևը հարմար պահի է սպասում։ Այսքանը։ Գլխավոր շտաբի պետն ու Պապիկյանը գիտեն իրենց գլխին ինչ է ջարդվելու։ Իհարկե, ի պաշտոնը իրենք են պատասխանատու, մեկը խաղաղ պայմաններում, ի դեպ, զինված ուժերի թիվ 1 պատասխանատուն է։ Փաշինյան Նիկոլը այստեղ առ ոչինչ է։ Ի դեպ 44 օրյա ժամանակ, երբ ինքը որոշումներ էր կայացնում, հրապարակավ հանձնարարական ու հրամաններ էր տալիս, ինքը դրա իրավունքը չուներ, որովհետև Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմինը, ազգային ժողովը, իրավական ակտ չէր ընդունել, որ Հայաստանը գտնվում է պատերազմի մեջ։ Դա իրավական գործընթաց է, իր մեջ ներառում, որից հետո տվյալ երկիրը, ով որ գնահատում է, որ իր վրա հարձակվել են, դիմում է ՄԱԿ անվտանգության խորհրդին, փաստերով, հիմնավորումներով։ Իսկ խաղաղ ժամանակ գլխավոր շտաբի պետը համարվում է զինված ուժերի թիվ 1 պատասխանատուն։ Սա իրականությունը, բայց Փաշինյանի համար օրենքներ գրված չեն։ Այդ մարդը ըստ իր հասկացությունների, իր ընկալումների եւ տերի հանձնարարականների է գործում։ Սա իրականությունն է։ Բա կարծում եմ տեսել եք, հա, ուղղակի մենք այդ երգը չենք միացնի, բայց իրենց թռչկոտելը, հա, իհարկե։ Խնդրեմ, հենց այսպես ինքնամոռաց թռչկոտում են, ուր որ գնաս հետդ կգամ երգի տակ քո պահականները Փաշինյանի հետ, շատ էլ Չեք գտնում, որ սա մի այլ նկարի շատ նման է։ Кто не скачет, тот москаль։ Ուկրաինայում երբ որ ժողովրդին զոմբիացնում էին, որ հետո պատրաստեն Ռուսաստանի դեմ, այսպես թռչկոտում էին։ Հիմա ասեն, գիտեք ինչ, այս մարդը իր բնույթով մեր իրականությունից կտրված անձնավորություն է։ Իր համար ժողովրդի ցավը, կորուստը, հայրենիքի կորուստը, այս բոլորը ինքը փաթեթավորում է իբր ինքնիշխան Հայաստան ստեղծելու։ Չկա այդպիսի բան։ Պահի տակ ում է ինչ պետք է, որոնք խոսքս երկրների մասին է, տարածաշրջանում ինքը զիջի, ինչ որ բաներ ինքը զիջելու է։ Միայն իր իշխանությունը մնա, այսինքն ինքը թիվ 1 խնդիրը եւ միակ խնդիրը, որ լուծում է, իշխանությանը մնալու խնդիրն է։ Մնացած ամեն ինչը, զիջումները, թռչկոտելը, այլ կեցված դրսևորելը, անբնական, ոչ նորմալ, սրանք ընդամենը գործիքներ են։ Այս քո պահականները այս կերպ, հա, իրենց ինչն են, հա, այսպես հավատարմությունն ինչն են ցույց տալիս, որ իրենք ինքնամոռաց, բոլորը կիսվել էին, մեծամասամբ կիսվել էին այս տեսանյութով, այս, չգիտեմ, մեր շաբաթներն այսպես է անցնում, ոնց է անցնում մեր կիրակիները, խնդրեմ։ Երկու բառով, այս մարդկանց կյանքի իմաստը կայֆեր կացերն են, ոչ ավել, ոչ պակաս։ Անասունի կյանքով ապրող։ Ու վերջ։ Գանք եկեղեցու դեմ, հա, ամեն դեպքում այդ մի որ գնաց ինքը եւ մենք այդ ականատես եղանք, որ այո, այլևս պակասում է իր, այսպես ասենք, հա, չակերտավոր հետևորդները, ինչ գործողությունների ինքը կդիմի, նախորդ շաբաթ նաև մենք տեսանք, որ Շողակաթ հեռուստաընկերությունն է փակվել, Հանրային հեռուստաընկերության եթերից, ինչպես նախորդ տարի էլ մի տարի հանվել է վեհափառի ամանորյա ուղերձը, որ պետք է լինի։ Եկեք այսպես, հա։ Պարոն Նավպետյան, քանի որ ձեզ հետ ավելի չենք ունեցել խոսելու, բրիտանական Տելեգրաֆի ալիքով էլ հնչում է, որ ինչպես են հայ քրիստոնյաները բառի իմաստով ենթարկվում հարձակման, առաջին քրիստոնեություն ընդունած ազգը, նաև Փաշինյանին բռնապետ են որակում։ Ես հուզվեցի, գիտեք, այդ որ կարդացի, խիստ հուզվեցի։ Այստեղ բնականաբար ուղղված չէր ի զորակցություն մեր եկեղեցու, մեր հոգևորականների, բանտարկված սրբազանների, հավատավոր ժողովրդի, որոնց հետապնդում են օրվա իշխանությունները ոստիկանական մամլիչ կոչվածի միջոցով։ Դա ուղղված էր Փաշինյանին, ասեմ ձեզ։ Այսինքն Փաշինյանն ասում է, մոտապես ենթատեքստը սա է, ինչ որ խոստացել ես, բավականին դանդաղ ես անում։ Իհարկե, եթե չանես, ահավասիկ մեր ձեռքին ժողովրդի մոտ բավականաչափ մեծ դժգոհության ֆոն ստեղծած եկեղեցու թեման է, որը քո գլխին որպես մահակ կարող ենք օգտագործել, իհարկե։ Նորից եմ կրկնում, այդ բրիտանականի հայտարարությունը խիստ հուզումնառատ։ Այդ մեր սրբազաններին, որ ձերբակալում են, այդ լորդերի պալատը մի հատ կեցված չի ընդունում, մի հատ հայտարարություն չի անում, չէ՞։ Այսինքն, եթե իսկապես ճնշման գործիք են ուզում օգտագործել Փաշինյանին սաստելու համար, այս քայլերի համար, իրավական որոշակի գործընթացներ չէ կարող են անել, եթե իրենց համար խիստ կարևոր է մեր եկեղեցու հոգևոր առաջնորդի, սրբազանների, մյուս հոգևորականների, եկեղեցու նվիրյալ եւ հավատացյալ զավակների դեմ քայլեր չանելու։ Կարող են, չէ՞, որոշումներ ընդունել։ Ո՞ւր է այդ որոշումը։ Ընդամենը հայտարարություն է, իսկ այս հայտարարությունը ուղղված է ոչ թե ի զորակցություն մեզ, այլ Փաշինյանի գլխին մի հերթական տես մահակով հարված, որ ինչ որ ասում են, կարա, տղա, եթե ոչ այս թեման մեր համար կարող է առաջնային դառնա, եթե մենք էլ գեներացնենք այս թեման առկա իրողությունների ֆոնի վրա, դու բավականաչափ պրոբլեմներ կունենաս, ընդամենը սա է այդ հայտարարության իմաստը։ Պարզ եմ ասում, չէ՞։ Երբեք մի հավատացեք այդ արտասուքներին բրիտանական։ Կեղծ է, ինչ ասում են, միշտ մտածեք հակառակը։ Անում են իրենց շահի համար։ Իհարկե, պատվիրատուներից մեկը, ուղղակի թե անուղղակի, մեր եկեղեցու մասնատման, Հայաստանի թեմերի վրա նոր կաթողիկոսություն ստեղծելու, սա բրիտանական պրոյեկտներից մեկն է։ Այդ նույն Բրիտանիան Թուրքիա է զինում, այդ նույն Բրիտանիան Ադրբեջանն է օգնում եւ այդպես շարունակ։ Ուզում ասել, Բրիտանիայի այդ կեցվածքը Մեծ Թուրան պրոյեկտի թիվ 1 շահառուն է, Բրիտանիան չէ, այդ Մեծ Թուրանի համար չէր էս Զանգեզուրի կոչված միջանցքը, որ փորձում էին վերցնել, հետո Միացյալ Նահանգների քաղաքական ղեկավարությունը ուղղակի բրիտանացիներից վերցրեց դա, առայժմ վերցրեց, բայց դա Բրիտանիան դիմադրում է, էլի։ Եվ հետաքրքիր գործընթացներ։ Այս պահին Ֆլորիդայում, Մալագայում բանակցություններ ա գնում։ Տրամպ, Զելենսկի։ Իրականում սա բանակցություն չի։ Տրամպը վերջնագիր է ներկայացնում Զելենսկուն։ Հաշվեք, Զելենսկու օրերը, ամիսները հաշված են։ Այնտեղ ձևն է որոշում, թե ինչպես իշխանությունը պիտի հանձնի։ Իհարկե բրիտանացիները Զելենսկուն ասում են չես հանձնելու, հակառակ դեպքում քո թիկնախմբի մեծ մասը, որ մեր ծառայողներն են, հարցը հետ կլուծեն։ Միացյալ Նահանգներն մյուս կողմից ասում, պիտի ստորագրես այն ինչ որ մենք ենք ասում։ Այսինքն Զելենսկու ցանկացած քայլ, շախմատային լեզվով ասած, ցուգցվանգի իրավիճակ է, այսինքն ցանկացած քայլ իր դեմ է աշխատելու։ Զելենսկու հարցերը սկզբունքորեն արդեն որոշված է, որ պիտի լուծվի։ Հիմա Միացյալ Նահանգները իր թեկնածուն ունի Զելենսկու տեղը, ու նախկինում երևացող թեկնածուներ նախկին նախագահ Պորոշենկոն էր, նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոն, բայց կարծում եմ ավելի շուտ Միացյալ Նահանգների թեկնածուն գլխավոր հետախուզական վարչության ղեկավարն է, Բուդանովը։ Բրիտանիան էլ իր թեկնածուն ունի, պաշտպանության նախկին ղեկավար Զալուժնին, որը արդեն տարուց ավել Բրիտանիայում Ուկրաինայի դեսպանն է։ Պարոն Նարպետյան, մի ճշտող հարց, բրիտանացիներն են Զելենսկուն ասել հարցերը կլուծեն, թե Ուրեմն եթե Զելենսկին ստորագրում է եւ համաձայնվում է պահանջներին, Միացյալ Նահանգների պատերազմը կանգնեցնել այն պայմաններով, որով պայմանավորվել է Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը։ Եթե Զելենսկին համաձայնում է դա անել, ապա ասենք չկառավարվող մի հատ անունը իբր ռուսական հրթիռ կարող է հարվածել այն վայրին, որտեղ Զելենսկին է գտնում։ Իհարկե, հաշվի առնել, որ դա բրիտանացիք են անում։ Իհարկե, բրիտանացիք ասում են, որ շմանը չես ստորագրել, պատերազմը շարունակվելու է։ Մյուս կողմից էլ Զելենսկու եւ շրջապատի վրա այդ հայտնի 100 միլիոն դոլարի կոռուպցիոն գործարքը թափ է հավաքում։ Արդեն ձերբակալվածներ կան Զելենսկու շրջապատի, սա էլ Միացյալ Նահանգների լծակն է։ Զելենսկուն ասում են ստորագրի։ Այսինքն այդ առումով Զելենսկին ինքը այլընտրանք չունի։ Կամ այդ մարդուն, ընդ որում ես նույնիսկ կարծում եմ ինքը ողջ էլ չի հեռանալու այդ տարածքից։ Ստորագրելու դեպքում բրիտանացիքն է գլուխ ուտելու, չստորագրելու դեպքում էլ ամերիկացիք ձերբակալելու են, տանելու են Ամերիկա։ Բայց այդ ընթացքում ձերբակալումը կարծեմ բրիտանացիք թույլ չեն տա, որ ողջ գնա Ամերիկա, որտեղ այնտեղ շատ բան կա երգելու։ Թե Եվրամիության բարձրաստիճան չինովնիկների հետ միլիարդների ինչ գործարքների է գնացել։ Իսկ Թրամփը պարբերաբար ասում է, չէ, մոտ 300-400 միլիարդ դոլար ամերիկյան հարկատուների գումարներ ուղղակի լափել են։ ԱՄՆ-ի հետաքննությունների դաշնային բյուրոն այդ ամեն ինչի մասին հրաշալի գիտի։ Եվ Զելենսկին պիտի պատմի, չէ, ում հետ ոնց է կիսվել, որ հաշիվների վրա ինչքան է, եթե չգիտեն ամերիկյան հատուկ ծառայությունները։ Ուզում եմ ասել, որ այդ ճակատագրին, ի դեպ, Զելենսկու ոչ նախանձելի ճակատագրին հետևելու է, եթե պատերազմը Ուկրաինայում կանգնեց, ոչ թե հրադադար չի լինելու, պատերազմը պիտի կանգնի։ Եթե կանգնեց, ապա գլոբալիստների կողմից ցանկացած նշանակված վարչակազմ եւս այդ ճակատագրին է արժանանալու։ Այդ թվում նաև Փաշինյան, այո։ Եթե Զելենսկու իշխանությունից հեռացնելը, եվրոպական մի շարք երկրներում, որտեղ գլոբալիստների իշխանություններն են հիմնականում, բացի երեք երկրից՝ Չեխիա, Սլովակիա եւ Հունգարիա, նրանց իշխանափոխությունները ամիսներ կարող է տևեն։ Փաշինյանը 1-2 օր մի զանգ եւ ճողոպրել։ Այնպես որ Փաշինյանի այդ բոլոր թռչկոտողները, ովքեր որ կան, Փաշինյանի ուղղաթիռում կամ ինքնաթիռում չեն լինելու։ Ասենք ուղղաթիռը գիտեք ինչի համար ասի։ Ուղղակի Ադրբեջան կամ Թուրքիա գնա։ Դրա համար պետք չէ էլի ինքնաթիռ։ Իսկ եթե ինքնաթիռով կարող է ավելի հեռու։ Այդ մարդը մենակ է գնալու։ Նորից եմ ասում, այս բոլոր թռչկոտողները, որ այսօր ոգևորվել են, թող մտածեն, լավագույն դեպքում ինքնաթիռի կամ ուղղաթիռի անիվներից կարող են կախվել, ինչպես Աֆղանստանում։ Հա, եւ հետո ներքև հայտնվել, ներքևիներն էլ ստուգում են ազատանկման արագացման թիվը գալի հայտնաբերած 9-8 մետր վայրկյան քառակուսին ճիշտ է տվյալ պարագայում, թե չէ։ Բայց Աստված կարող է մեր ժողովրդին այդ վիճակին չհասցնեն։ Ուրեմն Աստծուն թողենք իր տեղը, Տերը ասում է՝ զուր տեղ իմ անունը մի տվեք։ Հիմա գիտեք, այս բոլորը ինչ որ ինչի մեջով որ մեր ժողովուրդը անցնում է, հա, սա հետևանք է, սա պատճառներ չի։ Եվ այս քավարանով մենք վաստակել ենք, որ այս վիճակով անցնենք, որտեվ անտրամաբանական է պատերազմող երկիր, եթե մի մեծ ճակատամարտում հաղթանակ է տանում, ասենք 89-94 թվականներին, այո, չի պատրաստում հաջորդ մեծ ճակատամարտին, այնպես ինչպես պատրաստվեց եւ հաղթանակած դուրս եկավ 94-ի մայիս 12-ին։ Հրադադար չստորագրվեց ու խաղաղության պայմանագիր չի ստորագրվել 94 մայիս 12-ին։ Հրադադարի ռեժիմ։ Բայց դրանից հետո երկրի ղեկավարության թիվ 1 խնդիրը պետք է լիներ հաջորդ մեծ ճակատամարտին պատրաստվել։ Իհարկե պատրաստում էին, բայց խնդիրը նա էր, որ ժողովրդի մոտ հոգեբանական բեկում եղավ։ Մարդ եթե հոգեբանորեն պատերազմի է պատրաստում, զինված ուժերը պատրաստում էին, դա փաստ է, բայց եթե ժողովրդի մոտ հավաքական առումով խաղաղ պայմանների կենսաձևն է դառնում դոմինանտ ապրելու իմաստ, ապա այդ ժողովուրդը սկզբունքորեն, երբ որ պատերազմի արհավիրքն ու ավերը գալիս է, ժողովուրդին չի անում, հոգեբանորեն պատրաստ չի մտնել նոր պատերազմի մեջ, որտեվ ինքը կյանքի իմաստը, իր նպատակը, աշխարհճանաչողությունը, աշխարհընկալումը լրիվ փոխված է։ Ամենամեծ բաց թողում, որ արվել է, նաև դա հետևանք է այդ բաց թողումն, որ 2018 թվականին մի ստախոս պոպուլիստ, իսկ գրքով գրած մարդահաճո խոսք ասող կարողացան բերել իշխանության։ Ես միշտ զուգահեռ եմ տալ, պատկերացրեք Չեչնիայում Ռուսաստանի նախագահ որոշում է նախագահ փոխել։ Կադիրովի տեղը բերում են մեկին, որը շատ նման է, ասենք, Փաշինյանին, չկարծում այդ մարդը քանի ժամ իր աշխատասենյակում կմնա։ Գրոզնու ամբողջ բնակչությունը ձեռքի տակ ով ինչ ունի, գրոհելու է այդ շենքը, որտեղ այդ մարդիկ ասելու են ըստ մեր հավատի, ով է այս անձը պղծությունների, այլասերումների, ստախոսության, արծաթասիրության, փառասիրության մեջ թաղված մարդը ոնց կարա մեր երկրի ղեկավար լինի, չէ՞։ Այսինքն ժողովուրդը չի հանդուրժի։ Ցավոք սրտի 18-ին ոչ միայն մեր ժողովուրդը հանդուրժեց, այլև մեր ժողովուրդը ծափերով ողջունեց։ Իսկ Տերը Տիրոջ համար զզվելի է եւ մարդահաճո խոսք ասողը, իսկ Փաշինյանը 18-ին մարդահաճո խոսք էր ասում։ Եւ այն լսողը, մեր ժողովուրդը լսում էր, չէ՞, ծափ էր տալիս։ Դե հիմա դրա հետևանքներն ենք մենք քաղում։ Արցախի կորուստը, փախստականներ, երկրի առջև ծառացած լրջագույն անվտանգային եւ տնտեսական խնդիրներ, այս բոլորը հետևանքներ են, պատճառը այլ տեղ է թաղված։ Հասկանում։ Բայց գալով հա Զելենսկի Թրամփ հանդիպմանը, Զելենսկին հայտարարել է, որ խաղաղության ծրագրի 20 կետերի շուրջ կազմակերպության համաձայնություն կա եւ այդտեղ Դոնբասի հարցն է գնացել ծանր եւ նաեւ նորից մեկ անգամ եւս վերահաստատել է իրենց դիրքորոշումը, նշելով, որ պետք է հարգել Ուկրաինայի սահմանադրությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Իհարկե Թրամփն ասել է, չի ասի, որ այս հարցը լուծեցինք, բայց մենք մոտեցել ենք հարցի լուծմանը։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը։ Նախ սահմանադրությունը ոտնահարել է Զելենսկին, որովհետև ինքը անցյալ տարվա մայիս ամսվանից սահմանադրությամբ այլևս երկրի գլուխ չի, որովհետև իր պաշտոնավարման ժամկետը ավարտվել է։ Ասում են ռազմական դրություն է։ Հա, եթե ռազմական դրություն է եւ նախագահի լիազորությունների ժամկետը ավարտվել է, ապա երկրի թիվ 1 պաշտոնյան, որը որոշումներ է կայացնում երկրի ներքին եւ արտաքին քաղաքականության հետ կապված, դա Ռադայի ղեկավարն է։ Այնինչ Ռադայի ղեկավարը ընդամենը օրենսդիր մարմնի ղեկավար է առ այսօր։ Այնպես որ Զելենսկին այն անձը չի, որ նման բան ասի, կամ Միացյալ Նահանգները երբ նման բան են ասում, 20%-ը, 20 հարցը, 20-ից 90%-ը, ես այսօր լսեցի, ասում 90%-ը արդեն պայմանավորվել ենք։ Բա այն 10%-ը, ասեմ ձեզ, Ռուսաստանի ղեկավարը բազմիցս ասել է, պատճառները պետք է վերացնել, հատուկ ռազմական գործողություն սկսելու պատճառները, իսկ այդ պատճառները շատ պարզ են։ ՆԱՏՕ-ն հետ է վերադառնում ելման կետեր, 97 թիվ Ռուսաստանի հետ կնքած պայմանագրով արևելյան Եվրոպայի երկրներից ՆԱՏՕ-ն պիտի դուրս գա։ Դուրս է եկել։ ՆԱՏՕ-ն այսօր գտնվում է իր անդամ երկրների լրջագույն ներկայացվածությունն ունի։ Մեծ Բալտիկայում, Մեծ Բալթյան երեք հանրապետություններում նախկին խորհրդային միության, Ռումինիայում, Բուլղարիայում, այնպես չի որ այդ կետերը կատարվել։ Հաջորդը Դոնեցկ, Լուգանսկի եւ եւս երկու Զապարոժե եւ Խերսոնի, Ղրիմի այդ բնակիչների իրավունքները ինչքանով են պաշտպանված։ Այստեղ խնդիրը միայն Դոնեցկը չէ։ Ավելին ասեմ, Ռուսաստանը կոնկրետ խնդիրներ է լուծում։ Հիմա ով ինչ ասի, ով ոնց խոսի, այ խոսեք ասում, այ դուք էլ ասեք։ Ռուսաստանը լուծում է շատ պարզ խնդիր։ Ինքը ազատագրում է այն սուբյեկտները, տարածքները, որը Ռուսաստանի Դուման արդեն ընդունել է որպես Ռուսաստանի Դաշնության մաս, երկու հանրապետություն, Դոնեցկ, Լուգանսկ եւ երկու մարզ, Խերսոն եւ Զապարոժե։ Այդ թվում Ղրիմը առաջին առանձին կարգավիճակով։ Ստեղծում է հիմա բուֆերային գոտի, որի մեջ ներ է առնելու 5 շրջան. Օդեսայի, Նիկոլաևի, Սումայի, Խարկովի եւ Դնեպրոպետրովսկի։ Սրանք բուֆերային գոտիներ են լինելու։ Ռուսաստանը շատ կարեւոր է Ուկրաինային կտրել Սև ծովից։ Դրա համար առնվազն երկու մարզում Ուկրաինայի զինուժը պիտի չլինի, դա Օդեսան է եւ Նիկոլաևը։ Հիմա թող խոսեն։ Նորից եմ ասում, այստեղ բրիտանացիք խնդիր են լուծում, որպեսզի պատերազմը չկանգնի, որովհետև մյուս տարի նոյեմբերին ԱՄՆ-ում կոնգրես ընտրություններ ա միջանկյալ։ Այդ ընտրություններում, երբ պատերազմը չի կանգնում, շատ մեծ հավանականություն կա, որ հանրապետական կուսակցությունը կարող է պարտվել, իսկ այդ պարտությունը ինչի է բերելու։ Բերելու են նրան, որ հաջորդ օր իսկ դեմոկրատները Միացյալ Նահանգներում սկսելու են անվստահության կամ իմպիչմենտի գործընթաց Տրամպի նկատմամբ, որը կարող է արդյունք չտա, բայց դա լրջագույն քարոզչական գործիք է հաջորդ տարի, այն մյուս տարի նախագահական ընտրություններում ուղղակի որպեսզի հանրապետական կուսակցության ներկայացուցիչը չհաղթի։ Այո, բրիտանացիքի ծրագիրը սա է։ Միացյալ Նահանգներն էլ ամեն ինչ անում են, որ պատերազմը կանգնի։ Ի դեպ ասեմ, որքան ժամկետը մոտենում է հաջորդ տարվա նոյեմբերին, այդքան Ռուսաստանի շանսերը ավելի են մեծանում, ավելի նոր իրողությունների պայմաններում, որպեսզի Ուկրաինայի ռեժիմի պարագլուխը ինչ որ բան ստորագրի։ Որտեւ Ռուսաստանի զինված ուժերը առաջխաղացում չեն կատարում ռազմական որոշումներով, նրանք առաջխաղացում են կատարում քաղաքական որոշումների հետևանքով։ Ընդ որում ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, եվրոպական մի շարք պետություններ, առաջնահերթին Ֆրանսիա, Գերմանիա եւ Եվրամիության տարբեր բարձրաստիճան չինովնիկներ փորձում են հող նախապատրաստել Ռուսաստանի դեմ պատերազմելու։ Է Ռուսաստան նախագահ ասեց. «Սիրով, եկեք պատերազմենք»։ Ռուսաստանը պատրաստ է, Եվրոպան չէ։ Գիտեք ինչու, որովհետև Եվրոպայի բանակ որպես այդպիսին կռվող զինվոր սպա չունեն։ Եվրոպայում այսօր երկու պետություն կա, որոնք ունեն այդ զինվորը։ Դա Ռուսաստանն է եւ Ուկրաինան, բայց Ուկրաինանը գնալով մաշում է։ Այն առումով, որ մարտական կորուստները մեծ են, իսկ զորակոչվածները չեն ցանկանում հիմնականում կռվել։ Սա է իրողությունը։ Հասկանա։ Երբ ասացիք, որ այս հարցը լուծեն, ճակատագրով, թե ինչով դատապարտված են, նույն ճակատագրով Իհարկե։ Սպասվում Նիկոլ Շոլցը, ասում ձեզ, Շոլցը եւս այդ ճակատագրին է սպասում։ Մակրոնը, ինչպես ասում են, հասկացավ, որ ինքն էլ կարող է այդ ճակատագրով դատապարտվածները լինել։ Եւ մի օրերս ասեց ինքը պատրաստ է Ռուսաստանի նախագահի հետ շատ կառուցողական զրույց ունենալ, հանդիպել։ Այսինքն ճամբարը խորտակվող նավից առաջին ովքեր են դուրս գալիս, առնետները, Դե հիմա Մակրոնը ակնհայտ մեսիջ է ուղարկում, չէ՞, Ռուսաստանի ղեկավարությանը, ինքը պատրաստ է։ Այդ բոլոր, ասենք նույն Մոլդավիայի ղեկավարը, որը ակնհայտ չէ, ընտրությունները համապետական կեղծեցին։ Նույն մեր Բալտիկայի երկրների ղեկավարները, բոլորին նույն ճակատագիրն է սպասում, որովհետև գլոբալիստների պարտություն նշանակում է, որ ցանկացած պետությունում, որտեղ գլոբալիստների կողմից նշանակված մարդիկ են, իրենք պետք է հեռանան։ Հեռացման տարբեր ձևեր կա։ Ի դեպ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը նշանակվել է բրիտանական Ռոթշիլդների ընտանիքի կողմից։ Այն մարդը նշանակվել է, այդ ընտրությունը ընդամենը բան էր, ցուցադրական էր։ Ռոթշիլդներն են որոշել, ով պիտի լինի Ֆրանսիայի նախագահ։ Իսկ Ֆրանսիայում հիմա առողջ շատ ուժեր կան, որոնք հասկանում են, որ Ֆրանսիայի ղեկավարը պիտի ընտրվի իր երկրի ժողովրդի եւ քաղաքացիների կողմից, եւ ոչ թե նշանակվի, ասենք, բանկիրների կողմից, այն էլ այլ պետության բանկիրների։ Ռոթշիլդների հիմնական նստատեղը եւ գործունեության տիրույթը սկսում է Բրիտանիայից, Լոնդոնից։ Համար սա միայն Փաշինյանը չի վերաբերում, սա վերաբերում է եվրոպական բոլոր այն պետություններին, որտեղ գլոբալիստները ժամանակին նշանակել էին իրենց կողմից մարդիկ։ Ես չեմ բացառում, որ Եվրամիությունը ավազի վրա կառուցած տնակ է արդեն, կամ թղթի տնակ։ Դա քանդվելու է Եվրամիությունը որպես այդպիսին միավոր։ Դա կլինի 26-ին թե 27-ին, միևնույն է, Եվրամիության երգը երգված է, որովհետև Եվրամիությունը գլոբալիստների ձեռքին եւս գործիք էր վերպետական կառույց համաշխարհային տիրապետություն ունենալու համար։ Հիմա այդ դաշտում երեք հզոր պետություն միավորվել են, երեք հակագլոբալիստ. Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Չինաստան։ Հիմա Բրիտանիան իր խեղճ ու կրակ Եվրամիությունում փորձում է դիմադրել։ Մեր տարածաշրջանում իհարկե Բրիտանիան ազդեցություն ունի, Կենտրոնական Ասիայի երկրներում ունի, արաբական մի շարք երկրներում ունի, բայց այդ ազդեցությունը սկզբունքորեն օր-օրի թուլանում է։ Թեև չի բացառում, որ ասենք Բրիտանիան երկրի մոլորակի տարբեր հատվածներում պատերազմներ սանձազերծի, սա էլ չի բացառում, հրդեհ լինի, բայց այդ հրդեհը արագ հանգցվելու է։ Իհարկե հրդեհի արդյունքում զոհեր են լինելու երկկողմանի, բայց այդ հրդեհն էլ հանգցվելու է։ Այսինքն սրանք բոլորը դատապարտված են, որովհետև գլոբալիստների 500-ամյա, 600-ամյա իշխանությունը այլևս դառնալու է մոտ ժամանակներս որպես անցյալ եւ աշխարհը դառնալու է բազմաբևեռ։ Իսկ եվրասիական տարածքում շատ բնական կերպով իր ազդեցությունը տարածի Ռուսաստանի Դաշնությունը։ BRICS-ը դրա համար է ստեղծվել, Շանհայի տնտեսական համագործակցությունը դրա համար է ստեղծվել։ Դրանք բազմաբևեռ աշխարհի այն վերպետական կառույցներն են, որոնք ապահովելու են երկիր մոլորակի պետությունների համակեցությունն ու համագործակցությունը։ Ի տարբերություն համաշխարհային տիրապետության ձգտող գլոբալիստների եւ ի տարբերություն նույն համաշխարհային տիրապետության ձգտող Տրամպի վարչակազմի։ Նույն խնդիրն է լուծել գլոբալիստներն Տրամպը։ Ուղղակի Տրամպը ասում է, որ համաշխարհային տիրապետություն մենք պիտի լինենք Ամերիկա պետությունով, այսինքն բոլորը Ամերիկա պետության պիտի ենթարկվեն։ Գլոբալիստները ասում են վերպետական կառույցներին պիտի ենթարկվեն։ Հիմա դա անցյալում է։ ԱՄՆ նախագահ հրաշալի հասկանում է, որ եւս համաշխարհային տիրապետության ձգտող Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմը եւ այն էլիտան, որ իր մեջ կանգնած է, դա եւս դատապարտված է, այնպես որ հեռու չեն ժամանակները, երբ աշխարհը լինելու է բազմաբևեռ։ Հիմա Հայաստանը այդ բազմաբևեռ աշխարհում որտեղ է, ում օրբիտայում է լինելու։ Վստահաբար ոչ Միացյալ Նահանգների, ոչ էլ Չինաստանի կամ Հնդկաստանի։ Եվրասիական տարածքում իր շատ բնական, նորմալ հարյուրամյակներով դրած ազդեցությունն է Ռուսաստանի Դաշնությունը։ Արած որ այդ երկրում ռուս ժողովուրդը ռուս ուղղափառ եկեղեցի ունի, մեր եկեղեցին եւս շատ թելերով կապված ենք, տնտեսական, անվտանգային։ Ես չի որ պիտի հիմնավորեմ, թե ինչ առավելություններ ունի, երբ Հայաստանը Ռուսաստանի հետ է։ Հիմա Արևմուտքը, ես նկատում եմ Բրիտանիան, այստեղ մեր քաղաքական ընդդիմությանը ժողովրդին այլընտրանք է տալիս, այլընտրանք հետեւյալն է. Ռուսաստանը չի լինում, տեղը Թուրքիան է լինում։ Թվում է ժողովուրդն ու քաղաքական ընդդիմությունը որոշեն, ով է լինելու այստեղ, Թուրքիան թե Ռուսաստանը։ 200 տարի առաջ այս տարածքում 25,000 հայ էր ապրում։ Այդ նույն Ռուսաստանի բանակի շնորհիվ երկու մեծ պայմանագրերի 1813 Գյուլիստանի, 1828 Թուրքմենչայի պայմանագրերով այս տարածքում հայեր սկսեցին բնակվել Իրանից Գրիբայդովի ջանքերի շնորհիվ, որը նաև կյանքով հատուցեց, հարյուր հազարավոր հայեր տեղափոխվեցին այստեղ եւ հայությունը այստեղ նորից, ինչպես ասում են, կարողացավ 200 տարվա ընթացքում վերակերտել պետականություն։ Թուրքիայում մի քանի միլիոն էինք, Ինչ է մնացել Թուրքիայում։ Մեր հայրենիքի կորուստ եւ, ասենք, մի քանի տասնյակ հազար հայ։ Այն հայերն էլ, ովքեր որ իրենց հայ են ասում, մեծ մասը իսլամադավան են։ Սա իրականություն է, այնպես որ թող քաղաքական ուժերը իրականում ջրբաժանը դա է լինելու այստեղ։ Այդ ինքնիշխանություն, անկախություն, այդ Փաշինյանին անգամ հավերը չեն հավատում։ Կչկչում են ախլորների հետ միասին։ Ու Հայաստանի մեր ժողովրդի ընտրությունն է, այստեղ կամ Թուրքիան է լինելու, իսկ հիմա մեզ տանում են Թուրքիայի գերիշխանության ներքո։ Անվտանգային առումով մեր իմունիտետն են ոչնչացնում, ի դեպ ասեմ ձեզ, ցանկացած պետություն ունի իմունիտետ, դիմադրողականություն։ Դիմադրողականությունը երեք կառույց է՝ բանակ, անվտանգություն, ոստիկանություն։ Այդ երեքն էլ քանդում են։ Ես բազմաթիվ անգամներ հնարավորություն ունեցել եմ ասելու, քանդում են։ Բնականաբար դի քանդեն այնքան, որ չկարողանաս մրցակցես ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի անպատասխան կառույցների հետ։ Եվ դառնաս նրանց օրբիտայի մի էլեմենտ։ Մենք էլ չենք ուզում, որովհետև համատել ենք եւ գնահատել ենք ինչ ասել է Ռուսաստանի հետ եւ ինչ ասել է Թուրքիայի մեջ։ Հասկանա։ Fox News-ը հաղորդեց, որ պատերազմից ի վեր հնարավոր է առաջիկայում Զելենսկի-Պուտին հեռախոսազրույց լինի։ Դե հանդիպումից առաջ նախ եղավ Տրամփ-Պուտին, հիմա հանդիպում Տրամփ-Զելենսկի, որից հետո պետք է լիներ հեռախոսազրույց Տրամփ-Պուտին, այսինքն արդյունքների ամփոփում եւ Ռուսաստանի նախագահի կեցվածքը։ Եւ ես չեմ բացառում, բայց դա որևէ էական նշանակություն չունի։ Զրույցները, հայտարարությունները, կետերը, բան, այդ որևէ նշանակություն չունի։ Ռուսաստանի ղեկավարությունը հետ չի կանգնում այն նվազագույն պահանջներից, պայմաններից, որ իրենք առաջադրել են։ Հիմա Ուկրաինան կհամաձայնվի, կհամաձայնվի, չհամաձայնվի, ռազմական գործողությունները շարունակվելու են։ Ռուսները այդ առումով որևէ խնդիր չունեն ռազմական գործողությունները շարունակելու։ Հասկանա։ Գանք մեր անելիքներին անդրադառնանք, չնայած մինչև այդ ես կուզեմ մի հատ էս Արա Միրզոյանի այս հայտարարությանն անդրադառնալ։ Եթե մարդ նոտար հատուկ ծառայությունների գործակալը, ասենք, հա ոչինչ, ինքը սրբազան է, ասում է Արարատ Միրզոյանը։ Ինչ է ասում, կներեք։ Եթե մարդը օտար հատուկ ծառայությունների գործակալ է, ասենք, հա ոչինչ, ինքը սրբազան է, ով է ասում է։ Չէ, բայց նախ իսկ ԱԱԾ-ն հայտարարություն տարածել է, որ այդ թղթի կտորը իր կողմից է տրամադրված, այդ Սիվիկի տպածը։ Նման բան չի եղել։ Ես հորդորում եմ բոլոր լրատվամիջոցների ղեկավարներին, հարցում արեք ԱԱԾ-ին, տնօրենին գրություն ուղարկեք։ Թող իրենք հաստատեն կամ հերքեն Սիվիկի տարածած այդ թղթի կտորը։ Ու պարզ կլինի։ Չէ, Արարատ Միրզոյանն հենց է խոսում, ոնց որ հավաքագրող ինքը լինի։ Ավելի լավ է դու քո կուրատորներից խոսես։ Այ երիտասարդ։ Ինչ ասես։ Են որ ասում են գողը առաջինը ինքն է բղավում, բռնեք գողին։ Եվ բարոյականությունից աջուձախ խոսում է պոռնիկը։ Հիմա ավելի լավ է սուս մնա Արարատ Միրզոյանը, բերանին սկոշ կպցնի, գլուխն էլ մտցնի բարձի տակ, ոչ թե խոսա։ Կրկնակի եռակի գործակալ։ Այս եկեղեցու թեմայի հետ կապված առիթ չենք ունեցել ձեզ այդ հարցը ուղղելու, իսկ բանը Վազգեն Սարգսյանի եղբայրը համատեղության կարգով, Արամ Սարգսյանը Հանրայինի եթերում ասում էր, հայ առաքելական եկեղեցին Ռուսաստանին կապող վերջին օղակն է, որը պետք է քանդել։ Ճիշտ էր ասում։ Այդ մարդը մտքի գիգանտ է։ Ասում է, ընտանիքում ճշմարտություն իմանալու համար ումից պետք է լսել, եթե մեծերը թաքցնում են, երեխաներից, որոնք պարզամիտ են, այսինքն իրանք չեն հասկանում այդ բանը, որ չի կարելի ասել, որտեվ իրենց ընտանիքի ոչ բարեկամ մարդիկ կարող է դրա մասին իմանան։ Հիմա այս մարդն էլ այդ ընտանիքի պարզամիտ մանկամիտ անձնավորությունն է։ Ասում է այն ինչ որ իրականում Փաշինյանի տերերը փորձում են Փաշինյանի ձեռամբ Հայաստանում կյանքի կոչել։ Պարզամիտ մարդ է, ինչ է խոսում այլ։ Ինքը ճշմարտությունն է ասում։ Այդպես են։ Այո, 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 այո։ Ինքը ճշմարտությունն է ասում։ Այդ առումով դե մտքի գիգանտներ են, էլ ինչ ասես։ տարական բաներ չեն հասկանում, ինչ կարելի ասել, ինչ չի կարելի ասել։ Նախընտրական քարոզարշավի էйֆորիայի մեջ են, ասեմ ձեզ, այդ տենց որ բան են, մտքեր են ասում, որը որ փորձում են կյանքի կոչել այդ ձևակերպումներով։ Իրենք նախընտրական շոուի մեջ են։ Սա է, հասկանում։ Բաքվում շարունակվում են ռազմագերիների դատավարությունները, այլևս մեղադրական վճիռներն են հրապարակվում ցմահ ազատազրկում, եւ կարծում տեսել եք Ռուբեն Վարդանյանի մասին էին ադրբեջանցիները նկարել, որտեղ նաեւ Խզմալյանի, Սամվել Բաբայանի խոսքը կա։ Մասնավորապես Սամվել Բաբայանի որևէ ասելիք կա։ Իրեն ես ինչ ասեմ։ Ես չգիտեմ, այլ այսինքն իր խոսքը ինքը Ես չեմ, ես ֆիլմը չեմ տեսել։ Իսկ ինչ է ասում, ես չեմ տեսել այդ ֆիլմը։ Մոտավորապես այսպես է ասում, Ռուբեն Բաբայանը եկել էր Արցախ, այդ ֆոնդերը, որ բացել էր արցախցիներին օգնելու նպատակով, դրանք իրենք գրպանում էին։ Մի խոսքով ամենակեղտոտ հակաքարոզը Խզմալյանը իր հերթին ասում է Ռուբեն Վարդանյանը ռուս օլիգարխ էր, որին ուղարկել էին Հայաստան, որպեսզի Ռուսաստանը ամբողջությամբ իր վերահսկողությունը վերցնի Հայաստանում։ Ես ուզում եմ, որ Սամվել Բաբայանը միշտ հիշի, որ ինքը պաշտպանության բանակի հրամանատար ա եղել։ Ամենածանր ժամանակ, երբ հակառակորդը հավանականություն մեծ էր ճեղքել, այդ անձի դերակատարումը անուրանալի է։ Դա մեծ արժեք է, այդ մեծ արժեքները պիտի պահել։ Իսկ Տիգրան Խզմալյանը ինչ է ասել, ինչ չի ասել։ Նույնը ասենք, իջնեմ ես ներքևից սիգարետ խանութից գնեմ, վաճառողը ծանոթ լինեմ, երկու բառ խոսենք, ասենք։ Չէ, բայց այդ նույն Սամվել Բաբայանը, երբ որ այդպես վստահաբար խոսում է, հələ իրեն հարցեր կա, իհարկե չենք ասում գերեվարվել, բայց եթե ինքը մեր ռազմագերիների մասին սենց է խոսում, հələ հարցրենք, բա դու ոնց ես եկել, ոնց ես դու հասել Հայաստան, դու այդ ինչ բանակցությունների մասին էիր խոսում ադրբեջանցիների հետ, դու այդ ինչ քիրվայության մասին էիր խոսում ադրբեջանցիների Դա իրեն այդ հարցերը պիտի ուղղել։ Ես իմ կեցվածքը Իր վաստակի վրա պարոն Նահապետյան խաչ է քաշել ըստ էության իրենց պահվածքով։ Ես կարծում եմ ասեցի։ Ինքը ունեցել է անուրանալի եւ մեծ վաստակ։ Դա մեծ արժեք է ոչ միայն իր, նաեւ բոլոր այն Հայաստանի քաղաքացիների, զինվորականների, կամավորականների, որոնք եղել են։ Ես ուզում եմ, որ այդ մեծ արժեք ինքը պահի։ Կարծում եմ ամեն ինչ ասեց էլի։ Չէ՞։ Ռազմագերիների մասով, հա, մենք ինչ ունենք անելու։ Մենք ով, սուբյեկտը ով է։ Հայ ժողովուրդը սուբյեկտ չի։ Դուք բազմիցս խոսել եք, որ այդ պահանջների հետ կապված, հա, նույն Միացյալ Նահանգների Դա քաղաքական ուժեր պիտի անեն, հայ ժողովուրդը պիտի չանի։ Դե թեկուզ։ Հա, սուբյեկտը այս առումով սուբյեկտը քաղաքական ուժերն են, կուսակցությունները։ Ինչ անելիք ունեք, որտեղ իրապես այս մարդկանց այլևս մահվան են դատապարտել։ Ասեմ ձեզ, ճնշման Հայաստանում երկու տեղ կա։ Եվրամիության գրասենյակ, ԱՄԱՆ դեսպանություն։ Դա ռեալ ճնշման գործիք է եւ քաղաքական ուժերը թող կազմակերպեն։ Մեր ժողովուրդը մասնակցի հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ կեցված դրսևորեն այդ երկու դեսպանատների առջև։ Այսօր միակ ձևը ճնշման դա է, որովհետև Ադրբեջանի Թուրքիայի վրա գործնականում նույնիսկ Եվրամիությունն էլ ես կարող եմ հանել։ Գործնականում ազդեցությունը Միացյալ Նահանգները, երկրի վարչակազմը։ Ուրեմն ճնշում այդ պետության ներկայացուցիչի նկատմամբ։ Ես չեմ ասում, որ դա 100%-անոց հաջողություն կունենա եւ այլն, բայց ակնհայտ է, որ ճնշումը անարձագանք չի կարող մնալ։ Դա համար հորդորում եմ։ Ընդ որում այդ պահանջը այդպես մտածածին չի, արդարացի է։ Առայս որ այս վերջերս տարբեր երկրներից եւ վերպետական կառույցներից հնչում են ռազմագերիների հետ կապված։ Ես իմ խոսքի սկզբում մի բան ասացի, Ալիևը չի ասում, որ դրանք ռազմագերի են։ Ուշադրություն դարձրեք։ Ինչու՞։ Որտեղ ինքը ասում է, եթե ես հակաահաբեկչական գործողության արդյունքում զինված մարդ եմ ձերբակալել, դա ինչ ռազմագերի։ Ռազմագերին լինում է պատերազմի ժամանակ։ Իսկ 23-ի սեպտեմբերի 19-ին սկսած գործողությունը հակաահաբեկչական էր։ Այս էլ Նիկոլի, Շարլ Միշելի եւ Մակրոնի նվերն է։ Մեր այն տղաներին, ովքեր որ այնտեղ գտնվում են որպես ահաբեկիչներ եւ ոչ որպես ռազմագերի, որ պայն այնտեղ ռազմագերու ստատուս տրվեր, բնականաբար միջազգային տարբեր կոնվենցիաներ, տարբեր կազմակերպությունների շահերից ելնելով կոնկրետ ռեալ ճնշումներ կարող են գործադրել Ադրբեջանի նախագահի վրա։ Իսկ այսօր ճնշման մի տեղ կա՝ ԱՄՆ դեսպանը Փաշինյան եւ Ալիև։ Սա է։ Դե 30 դեսպանի, սա փոփոխություն է, վերջին հաշվով գլոբալիստների ամենակարևոր օղակներից մեկը պետական ինստիտուցիոնալ, դա պետքարտուղարությունն էր։ Հիմա պահ եկել է, փոխում է։ Այսինքն այստեղ խնդիրը մեկ-երկու պետության հետ հարաբերությունները չի, լավ կամ վատ։ Եթե 30-ին փոխում է, այսինքն քաղաքականությունն է գործնականում ԱՄՆ-ի փոխվում, եւ այդ փոխվող քաղաքականության պատասխանատու անձինք ի դեմս դեսպանների նոր նշանակումներ են ստանում։ Որտեւ այս բոլոր դեսպանները իրանք գլոբալիստների կողմից եւ իրանց թիմից այս կամ այն ձևով փոխկապակցված անձինք են, որոնք նշանակում են ստացել որպես ԱՄՆ-ի ներկայացուցիչ տվյալ երկրում դեսպանի կարգավիճակով։ Դա քաղաքականություն է փոխվելու։ Տեսնենք փոխվի ԱՄՆ-ի քաղաքականությունը ինչ կլինի, գնահատենք։ Եվ եթե ամփոփենք գալիք տարվա հետ կապված մեր անելիքները, որոնք պետք է լինեն, մանավանդ այս եռացող աշխարհում, որտեղ րոպե րոպե վրա լրջագույն փոփոխություններ են տեղի ունենում։ Ես կարծում եմ ամենակարևորը ցանկացած գործի հաջողության համար իրավիճակի համարժեք գնահատումն է։ Եթե մենք իրավիճակը համարժեք ենք գնահատում, գործողություններ կարելի է մտածել, քննարկել եւ առկա իրողությունների պայմաններում իրականացնել։ Ոչ թե կենացային գործողություններ, ցանկությունների դաշտից, այլ որպեսզի առավել արդյունավետ արդյունք տա այդ գործողությունները։ Ակնհայտ է, որ Փաշինյանի տերերը չեն կանգնելու եկեղեցին մասնատելու գործընթացից, թեև, ինչպես ասում են, մի քանի հարձակումներ, մի քանի օպերացիաներ բոլորն ձախողվել են։ Բայց չի նշանակում, որ այդ գործընթացները շարունակական չեն լինելու։ Ես կարծում եմ, որ այսօր շատ բնական ձևով կա մի դրոշ եւ մեր երկրի քաղաքացիների, եկեղեցու հավատավոր եւ նվիրյալ զավակների եւ քաղաքական ընդդիմության, որի շուրջ կարելի է համախմբվել, սա փաստ է։ Սա եկեղեցու մասնատմանը դեմ կանգնելն է, վեհափառ հայրապետի նկատմամբ կեցվածքը եւ բոլոր այն ուժերը, ովքեր որ ցանկանում են, որ տկարանա մեր ինքնության թիվ 1 երաշխավոր եւ պահապան ինստիտուտը, կանգնել պաշտպան այդ ինստիտուտին։ Եւ այդ առումով ես նաեւ հորդորում եմ քաղաքական ուժերին առավել ակտիվ լինել, որտեւ ինչ որ ձևով քաղաքական ուժերը որոշակի առումով այս գործընթացից մի փոքր հետ ընկած են։ Ես կարող եմ ասել դեկտեմբերի 18-ի իշխանությունների կրած այդ ճակատամարտի պարտության իրական լավ իմաստով մեղավորները կամ նրանք, ովքեր որ այդ հաջողությանը հասան, երկու օղակ է, առաջինը վեհափառ հայրապետը հոգեվորականները, երկրորդ զանգվածային լրատվամիջոցները։ Եւ ցանկացած ընդդիմադիր լրատվամիջոց, իրենց լրագրողները, լուսաբանումները, գնահատականները, հրավիրված հյուրերը եւ այլն լավագույնս կատարեցին։ Ես ուզում եմ, որ քաղաքական ուժերը հասնեն լրատվամիջոցների կատարած աշխատանքին, որովհետեւ այս դիմադրության, այս հաղթանակի մեջ առյուծի բաժին իմ նշած երկու օղակներ ունեն։ Վեհափառ հայրապետը հոգեվորականները եւ լրատվամիջոցների ղեկավարները իրենց աշխատակիցներով, այսքանը։ Գալիք տարին էլ ցանկանում եմ լինի հաղթանակի տարի։ Առաջին հաղթանակ մեր տկարությունների, թուլությունների վերացման, հաստատակամ լինելու եւ պաշտպան լինելու մեր մայր հայրենիքին եւ հայր Աստծուն։ Եթե մարդու կյանքում Աստված իր տեղում է, մնացած ամեն ինչ իր տեղում կլինի։ Սրբազաններն էին ասում, եթե Աստված է մեզ հետ, ով կարող է մեր դեմ լինել։ Ես ուզում եմ, որ դա ընդունված ձևակերպում է Աստված մեզ հետ։ Ես ուզում եմ, որ մենք Աստծու հետ լինենք առաջին հերթին։ Այսքանը։ Ես էլ եմ շնորհակալ։